Հանրային գնումները մեծ դերակատարում ունեն երկրի տնտեսության մեջ։ 2014 թվականին պետական բյուջեից իրականացված գնումները կազմել են ամբողջ գնումների 16.4% կամ 202 միլիարդ դրամ։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը կատարել է գնումների ուսումնասիրություններ եւ այս թեմայով խոսելու ենք գնումների փորձագետ Արտակ Մանուկյանի հետ։ Բարև ձեզ։ Արտակ, խնդրում եմ ներկայացնես ձեր ուսումնասիրության արդյունքները, մասնավորապես մրցույթ չիրականացված, այսինքն մեկ անձից իրականացված գնումների հիմնականում շեշտադրումը, որովհետև իրականում մեկ անձից կատարված գնումները ձեր ուսումնասիրությունների կազմում է ընդհանուր գնումների 65%-ը։ Փորձեմ, ուրեմն առաջինը նախ պետք է ասեմ, որ իրականում գնումները մի փոքր ավելի է, քանի որ մենք համայնքային գնումները, նույն ՊՕԱԿ-ների գնումները եւ այլն որոշակյուրեն այդտեղ ներկայացված չի, այսինքն եթե թիվը նայենք, մոտավորապես 252 միլիարդ դրամի կարգի է գալի։ Հիմա մենք ինչ ենք արել, մենք ընդհանրապես փորձում ենք համակարգի զարգացման միտումները նայել, այսինքն նայել թե կա որևէ համակարգային խնդիր, որը նախկինում ժառանգվել էր եւ ամեն տարի փորձում ենք հետամուտ լինել տեսնել, հա։ Ու ըստ էության, եթե մենք հիմա խոսենք միայն մեկ անձից գնումների մասին, մեր համար որպես ուսումնասիրության տեղեկատվական բազա ծառայելա, ինչպես տրամադրված հաշվետվությունները գնումների աջակցման կենտրոնի կողմից, որը հրապարակվում է նաև կայքում, այնպես էլ igov.am կայքում մեկ անձից գնումներ խորագրի ներքո ներբեռնված պայմանագրերը։ Ասեմ, որ այստեղ խնդիրը շատ խորքային խնդիր կա, այսինքն օրինակ, երբ որ դուք փորձեք ֆիլտրել, օրինակ, վերցնեք նախագահի աշխատակազմը կամ արդարադատության նախարարությունը, մտնեք 2014, ըստ մարմնի դնեք, շատ այնց իրականությունից կտրված պատկեր կստանաք։ Կստանաք օրինակ 50 լավագույն դեպքում 50 գնում, բայց երբ որ դուք ամեն edge average այդ պայմանագրերը վերցնեք եւ ներբեռնեք եւ դա բազա ստեղծեք եւ փորձեք ուսումնասիրել, կստանաք, որ օրինակ նույն հենց նախագահի աշխատակազմի մասով ասեմ, որ եթե 50 է ֆիլտրելու դեպքում, իրականում բազայում կա մոտավորապես 260 պայմանագիր, այսինքն ստեղ արդեն իսկ կարծես թե, չգիտեմ, տեխնիկական, թե ինչ որ մեկ մի մարդու անտեսանելի ձեռք, հա, ավելի բարվոք պատկեր է տալիս, երբ որ դու չես ուզում ժամանակ ծախսես, ներբեռնես եւ ուզում ես ավելի այդ բազաների հետ միանգամից ավելի հեշտացված աշխատես։ Ավելին ասեմ, ձեր ասած խնդիրը, երբ որ մենք ուսումնասիրում ենք 2011-ից, այսինքն նոր գնումների մասին օրենսդրության ուժի մեջ մտնելու ժամանակը շրջանից միջև հիմա, տարվա ողջ միջինն էլ է 65%։ Իսկ այս ամենով հանդերձ մենք պետք է հասկանանք, որ չնայած մեր օրենսդրության մեջ ամրագրված է, որ բաց մրցույթը դա նախընտրելի ձևն է, այնուհանդերձ պատվիրատուների համար բաց մրցույթի փոխարեն մեկ անձից ձեռբերումները մնում եւ հանդիսանում են նախապատվելի ձև, որով էլ որ պայմանավորված է, որ քանակային տեսանկյունից ըստ էության 65%-ը շուրջ իրականացվում է մեկ անձից ձեռբերումների միջոցով։ Դա ձեր կարծիքով ինչու են ընտրում գնման հենց այդ ձևը մեկ անձից։ Երկու պատճառ կա։ Առաջինը, մնում մեր օրենսդրությունը ֆիքսում է, տալիս է, որ դեպքերում է, որ մեկ անձը կարելի է իրականացնել, հա։ Ավելին ասեմ, այդտեղ մեկը հեղինակային իրավունքով պայմանավորված, մեր ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ իր տեսակարգը շատ քիչ է։ Հիմնականում արտակարգ կամ անկախատեսելի հետևանքներով կառավարության տարատեսակ որոշումներով պայմանավորված, այսպես ասած, ձեռբերումներ են։ Հիմա եթե մենք ուզում ենք հասկանանք ինչու է այդպես, պետք է հասկանանք, որ առաջինը, երբ որ այդ թվում նաև համաշխարհային բանկը շատ խթանում էր, որ մենք ապակենտրոնացնենք Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը, մենք դեմ էինք դրան, եւ պատճառը հիմնավորումն էս մեկը հենց էներ, որ չկան գնման մասնագետներ, չկան գնման կարողություններ։ Եվ մի պահ հասկացեք, երբ որ պատվիրատուները, հատկապես համայնքներ, չունեն ընդհանրապես գնման կարողություններ, ոնց մրցույթ անեն, այնից համար ամենահեշտ ձևը, այդ թվում նաև սեփական շահը ստեղծելու առումով, դա մեկ անձից ձեռբերումներ են, այսինքն սա մեկ պատճառ օբյեկտիվ կարողությունների խնդիր է, եւ երկրորդը իհարկե մեկ անձը դա
այս արդեն իսկ սուբյեկտիվիզմը շատ ավելի մեծանում է այս դեպքում, քանի որ դու ես մեծ հաշվով պատվիրատուի մասնակցին ընտրելու հավանականությունը եւ կոռուպցիոն գործարքների մեջ մտնելու հավանականությունը ավելի մեծ է, ասեմ ավելին, այ շատ ենք սիրում լավագույն փորձից կարճել մեր օրենսդրությունը արտատպել եւ այլն, լավագույն փորձը ասում է որ մեկ անձ իրականացնելու դեպքում պատվիրատուն ինքը պետք է հիմնավորի եւ ապացուցի որ այլ ձեւի ընդհացակարգի ընտրությունը հնարավոր չէ կամ ավելի տնտեսապես ոչ հավետ։ Այո, տեսեք, մեկ անձից գնումները հիմնականում խիստ կանակարգված են եւ օրենքով հստակ առաջադրված են պահանջներ, որոնցից մեկը անհետաձգելի գնումն է։ Ձեր ուսումնասիրություններով արդյոք պահպանվել են օրենքի այդ առաջադրած պահանջները բոլոր։ Ասեմ, որ այստեղ մենք գործ ունենք երկու բան, նախ մենք շարունակական մոնիտորինգ ենք անում, երբ որ մենք 11-13-ին անում ենք, ու մեր համար ես մի հասարակ գործիք եք իրարել մրցույթ անելու համար նախկինում ամենաերկար ընթացակը դա 40 օրն է, չեմ խոսում պարզեցվածի եւ այլն, որը ավելի սերմա ժամկետներ։ Հիմա մենք նայում ենք մեկ անձի պայմանագրի կնքելու պահից եւ այն պահից, երբ որ ենթադրվում է որ պետքա մատակարարում իրականացնես, այսինքն կա արդյոք այդ 40 օրից ավելի երկար, եթե երկար է, ի՞նչն է խանգարվում մրցույթ անել։ Ես պետքա ասեմ, որ 2013 թվականի տվյալներով շուրջ 40%-ը ոչ մեկ անձի ավելի երկար ժամանակ էր ֆիքսված, քան 40 օրը։ 2014-ին պետությունը փորձեց այս մեր ֆիլտրի, այսպես ասած, շրջանցման տարբերակ մշակել։ Առաջին կամ ժամկետներն են արհեստական մոտեցրել, կամ էլ գրում են միջև պայմանագրի կատարման ավարտը։ Այսինքն էլ օրեն չեն գնում, միջև պայմանագրի կատարման ավարտը, ինչը առնվազն տարակուսելի է, որովհետև նախկինում այդ պայմանագրի, որ գրում էի միջև պայմանագրի կատարման ավարտը չկա։ Եվ 2014-ի համար մեր մոնիտորինգային գործիքներից մեկը փաստորեն արդեն իսկ սկսեց աղճատված պատկերներ տալ կամ ոչ բավարար տեղեկատվություն տալ, դրա համար մենք այս մասով վստահաբար ավելի մեծ բաներ չենք կարող ասել, որովհետև արդեն իսկ ժամկետի մասով խախտված է, բայց նույն պետք է նշենք նաև միաժամանակ, որ բոլոր խոշոր մասշտաբ գնումները, այսինքն որտեղ որ մեծ գումարներ կա եւ որտեղ որ պայմանագիր ժամկետ ֆիքսված է, դա հստակ 40 օրից ավելի երկար ժամանակահատված է, որպես տիպիկ օրինակ ասեմ, որ Դիլիջանի, այսպես ասած, ուսումնական կենտրոնի բոլոր կարգի գնումները դրանք 40 եւ ավելի երկար ժամանակահատված ու վերա, այսինքն ոչ մի բան չեր խանգարում, որ դրանք իրականացվեին մրցակցային եղանակներով։ Արդյոք հիմնականում մեկ անձից կատարված գնումներով պայմանագրի կողմերից մեկը հանդիսանում է պաշտոնյայի կամ նրա հետ փոխկապակցված որևէ անձի ընկերությունը։ Ձեր կարծիքով գնման այդ ձևը ընտրվել է, որպեսզի պաշտոնյաներին ապահովեն, այսպես ասած, գումարով, թե այստեղ ավելի համակարգային խնդիր կա։ Ասենց ասեմ, նախ քանակական մենք չենք կարող ասել, որ մասնա մաքուր գնումներ, որ մասնա, այսպես ասած, ուղղակիորեն, որ շատ հեշտ է երևում, որովհետև մեր պետական պաշտոնյաներն էլ բավականին ավելի իրենց վարքագիծը փոխել են, եթե նախկինում օրինակ դու պետ ռեգիստրի տվյալներով շատ արագ կարողանում էիր այդ կապերը գտնել, հիմա իրանք նոր ֆիրմաներ են բացում արդեն ավելի դժվար, այսպես ասած, գտնող կապերով, բայց մի բան ակնհայտ է, որ գրեթե յուրաքանչյուր պատվիրատու այլ հավասար պայմաններում ունի իր նախապատվելի մասնակիցը, որի հետ գնումն են անում։ Այսինքն, եթե քարտրիջի ծառայություններ են, ճիշտ է, քարտրիջի ծառայությունների լիսկավորումը շատ մրցակցային է, բայց ամեն մի պատվիրատու կոնկրետ, չգիտեմ, կադաստրը ունի մի մասնակից, որի հետ ինքը ըստ էության թե մեկ անձ անում, թե նաև շրջանակային համաձայնագրերն է ինքը հաղթում եւ այլն եւ այլն։ Այսինքն, կան կապեր, դա ակնհայտ է, որ ցույց է տալի, բայց քանակային որ մասն է, ինչ չափով, մի քիչ դժվարանանք ասենք, որովհետև նաև այս մասով խնդիրներ կա։ Ես մի բան եմ կուզում այ մեկ անձի պատկերը, որպեսզի ավելի ամբողջական լինի, այ մեկ անձը, որ պետական պաշտոնյաները լսեք, կասեն, այ նաև ինչ որտեղ կհիմնավորենք, ասեն, օրինակ, բա բնական մենաշնորները, գազը, լույսը, հո մենք չենք կարող մեկ անձ չանենք, հա, ասեն, որ մենք փորձել ենք նաև այդ ծառայությունների ծավալը զտել, եւ պետք է ասեմ, որ էլի շատ մեծ ծավալի է, ոչ այլ ընտրանքով, այլ ընտրանքի բացակայությամբ չպայմանավորված մեկ անձը, ու թվերի լեզվով ասեմ, շուրջ 52 միլիարդ
դրամի միայն այն մրցույթներն են, որոնք որ ըստ էության ունեին այլ ընտրանք։ Ես դեռ չեմ խոսում, որ մեր մեթոդաբանության մեջ մենք ավելացրել ենք օրինակ կապի ծառայություններ, բայց ինքը կապը եւս այլ ընտրանք ունի։ Այսինքն, բայց մենք էտել իրենց, այսպես ասած, թող իրենց փեշքեշ, հա, մենք դա էլ ենք դիտարկել որպես բնական մենաշնոր, քանի որ ինքը կարգավորման դաշտով ըստ էության դրա տակ է դասակարգվում։ Գոնե հրապարական ելույթներում կառավարությունը վարչապետի գլխավորությամբ հայտարարում է, որ մենք կողմնակից ենք թափանցիկության ավելի բաց ընթացակարգերով գնումներ իրականացնելուն։ Միջդեռ, եթե ուսումնասիրում են կառավարության որոշումները, ապա մեկ կանձից կատարված գնումների զգալի մասը հենց կառավարության որոշումներով է սահմանվում։ Որոշման մեջ հստակ գրված է գնման ձևը, մեկ կանձից կատարվող գնում։ Ձեր կարծիքով ինչու է հենց կառավարության մակարդակով դարձվում։ Ու որպես հիմնավոր միան կբերեն դա հրատապ ծրագրի, բայց ասեմ, որ ոչ միշտ է, որ կառավարության այդ բոլոր որոշումները, որոնք որ մեկ անձով է, հրատապությունով է։ Եվ մեկ այնպես չի, որ մենք մեկ անձը ընդհանրապես բացառում ենք, բայց մեկ անձը պետք է լինի լրիվ, ինչպես ես նշեցի, լավագույն փորձը ասում եմ, որ պատվիրատուն ինքը պետք է ասի, որ ես այլ ձև, քան մեկ անձը չունեմ, կամ դա ամենա, այսպես ասած, իմ համար արդյունավետ տարբերակն է։ Միշտ ակնհայտ է, որ նույնիսկ մենք շատ մրցակցային ձեռբերումներ ունենք, ասես նշեցի օրինակ քարտիշն, ի՞նչ նախանգարում, որ մրցույթ անենք, հա, հասկանալի չի։ Ես իհարկե մի փոքր մի հարց եմ կուզենամ անդրադառնալ, օրինակ նույն ավտոմեքենաների ձեռբերումը, եթե մենք ուսումնասիրենք, դա տեխնիկական բնութագրիչների մասով դրճագույն խնդիրներ կա, այսինքն դասական առումով ըստ էության համապատասխանեցվում է մի մասնակցի կամ մի մագնիշի, որը որ ինչը եւս ներքին աուդիտի պատշաճ հսկողության դեպքում նույնիսկ հայտարարության փուլում արդեն իսկ պետք է որոշակյորեն կախվի։ Իհարկե մի դրական բանի մասն էլ պետք է խոսենք, որ գնումների աջակցման կենտրոնը փոքրի շատ է փորձում բարձրացնել խնդիրները, մասնավորապես էլեկտրոնային գնումների համակարգի, եթե լինի նույն այդ ձեր ասած տրամաբանությամբ շարունակենք, 2012 թվականից ավետում էին, որ մենք ունենք էլեկտրոնային գնումների համակարգ քիչ տոկոս է կազմում, ընդհանրապես 0.00% է կազմում, բայց ավելի ես ծիծաղալու բան կասեմ, գնումների աջակցման կենտրոնի հաշվետվությունները ֆիքսում են, որ էլեկտրոնային գնումների համակարգ չկա մեծ հաշվով, հա, իհարկե չեն գրում այդպես, բայց կարելի է եզրակացնել, դասական բան ասեմ, մենք ունենք էլեկտրոնային գնումներ, ունենք էլեկտրոնային գնումների համակարգ իբր թե գործող, որում ՀՀ դրամը որպես արժույթի միավոր ընդհանրապես բացակայում է, այսինքն պատվիրատուները ՀՀ դրամով չեն կարող, այսպես ասած, գնային առաջարկներ ներկայացնել, դրանից հետո խոսել էլեկտրոնային գնումների համակարգի առկայության մասին մի փոքր լուրջ չի, եւ այդ նույն կոնտեքստով էլ պետք է դիտարկել, այսինքն ցանկությունները եւ իրականությունը։ Այն ցանկությունները կարող են շատ լավ են, եւ ինչպես դուք նշեցիք, վարչապետը բարձրաձայնը որ թափանցիկություն, բայց կա եւի կամյան թերի տեղեկատվություն են մատուցում, կամ էլ մի քիչ իրականությունից կտրված է նման կարգի գնահատականները։ Լավ, ձեր կարծիքով արկա կարգավորումներն ու այն գործիքները, որ տրված են, հասարակությանը լիարժեք հսկողական մեխանիզմ տալիս է, որ կարողանան գնումների ոլորտում ինչ-որ հսկողություն։ Իհարկե ոչ, որովհետեւ հասարակությունը երբոր լիարժեք հսկողություն իրականացնի, առաջինը պետք է ստանա տեղեկատվություն, եւ այդ տեղեկատվությունը պետք է լինի հավաստի եւ հստակ պարբերականությամբ։ Իսկ այս առումով մենք ունենք օրենսդրական ինչ-որ թեթև կարգավորումներ, բայց որոնք որ կյանքի չեն կոչվում, հասարակ օրինակ բերեմ, օրինակ մեկ անձից գնումները, եկա տեսնես միտեղ ֆլեշը սպի է, միտեղ ֆլեշը, միտեղ ֆլեշի տեղը լեշա կարողա գրած, հա, դա արդեն ըստ էության հասարակության հանրային տեղեկատվության նկատմամբ, որակի նկատմամբ շատ անարգալից վերաբերմունք է, այսինքն այդ պետական պաշտոնյաները, որոնք որ մուտք են անում, իհարկե պետք է փորձեն այս սրանք շտկեն, որպեսզի հասարակությունը ավելի քիչ ժամանակ ծախսի եւ ավելի արժանահավատ մոտենա այդ տեղեկատվությունը։ Դա մեկ։ Երկրորդը, չկա ընդհանրապես մեծ հաշվով դրա շարունակականություն, այսինքն հարությունը եւ ձեր կազմակերպությունը եւս այս առումով բարձրաձայն մա տարբեր խնդիրներ, որոնք այդպես էլ ցայն բարբարո անապատի են մնում, եւ դրանց մասով պատշաճ ծանուցումներ, պատշաճ կարգավորումներ չի լինում։ Ну да, դասական իհարկե դառած օրինակ է, բայց ավելի ցայտուն եւ երևի բոլորիս ինձ ավելի մաչելի, դրա համար ասեմ, օրինակ, եթե մենք դիտարկենք էլի լավագույն փորձը, եթե դու գրում ես օրինակ ինձ պատարակաղա պետք 31 սանտիմետրանոց ոչ թե 30-ից 35, նշանակում դու արդեն գիտես ով է 31 սանտիմետրանոց պատարակաղ արտադրողը եւ ում հետ ես դու պայմանագիր կնքելու, հա։ Հիմա եթե մենք հասարակ էլի այս տրամաբանությանը նայենք, վերցնենք
Դիլիջանի էլի գնումների մեծ մասը հենց այտենց հստակ ֆիքսված, այսինքն նոր լավագույն փորձը այն է ասում, ինչքան դու հստակ կոնկրետ ասում ես, դա նշանակում է, որ դու կոնկրետ մի բրենդի կամ մի, այսպես ասած, մատակարարի ես հարմարացնում, ինչը համարվում է ըստ էության խտրական վերաբերմունք եւ պետք է պատշաճեվի կարգավորվի։ Այս իհարկե ես որպես տվյալների մաչելիությունը եւ դրանց առումով հետեւողականությունը պետության, բայց իհարկե այստեղ օրենս դրական բնույթի մի շարք խնդիրներ կա, օրինակ դրանցից ասեմ հետեւյալները, որ օրինակ մեր գնումների մասին օրենս դրությունը, քանի որ էլի արտատպված է լավագույն փորձից, ասում է շահերի բախում, հա, որ շահերի բախման դեպքում եւ այլն եւ այլն։ Իհարկե մեր առաջարկությունների հիման վրա նաեւ բողոքարկման հանձնաժողովի անդամների շահերի բախման հայտարարությունների մասին ինչ-որ ինստիտուտ փոքր շատ է կայքում կայացավ, ինչը դրական է, բայց այստեղ սա պետք է ասեմ, որ պարզ չի, որ օրինակ պետական գնումների համակարգում շահերի բախում ասածը ինչ է նշանակում։ Եվ որն ամենակարևորն է, որն այն մարմինը, որը որ պետական գնումների համակարգում հետամուտ է լինելու շահի բախում։ Այո, եւ օրինակ այդ հայտարարների հավաստիությունը ստուգել է, որ այդ մարդը չի հայտարարում, ասում է չունեմ։ Իրոք չուներ կամ որ հայտարարել է ինքը ինքնաբացակ տվել է, թե չէ, որ ունենալու պարագայում։ Այսինքն այս առումներով էլ եւս խնդրահարույց տվել կան, իհարկե սա այսբերգի վերին գագաթն է, եթե մենք ավելի կոնկրետ ասենք, նաեւ օրենս դրորեն մենք փորձում ենք, որ պետությունը եւս փորձեր այս մենաշնորները կամ համակենտրոնացումը, որ մեր տնտեսությունում կա, փորձեր դրանց դեմ ինչ-որ առումով նվազեցնել նաև պետական գնումները, օրինակ, ի՞նչ նախանգան, որ ծորենը կամ վարելիքը մենք միանգամից ապրանքահումքային բորսաներից ոչ թե միջնորդով ձեռք բերենք, մենք հստակ գիտենք ինչքան է մեզ պետք, այդ նույնը ձեռք բերենք միանգամից բորսաներից։ Չէ՞ որ դա ավելի կկրճատի մեր ծախսերը։ Մենք առաջարկեցինք 2011 թվականի օրենքի մեջ կա մեր ասած առաջարկը մցրել են, բայց գրել են կարգը պետք է սահմանի ԿՀ կառավարությունը, ասեմ որ հիմա 2016-ն ենք, արդեն թևագողում միջև հիմա չկա, այսինքն սա հենց այն դասական դեպքն է, որ մենք կարծես թե գործ ունենք իմիտացիոն բարեփոխումների հետ, քան թե իրոք քաղաքական կամքի հետ, որը որ այս խնդիրները փորձեն բարձրաձայնելուց հետո ոչ թե մի հատ ուղղակի գալիչկա դնեն, այլ նաև ապահովեն դրա պրակտիկ կեսագործումը։ Տեսեք, դուք հիմնականում համակարգային խնդիրներ եք բարձրացնում, դա անիրագործելի է, թե ցանկության բացակայություն, եւ նպատակը ո՞րն է, եթե կա հնարավորություն, ինչու՞ չի իրականացնում։ Եթե անիրագործելի լինի, մենք առաջարկ չենք կարող ներկայացնել, այստեղ հստակ առաջարկներ ներկայացնում ենք, մենք չենք գտնում, որ այստեղ կա անիրագործելի մի բան, որովհետեւ դրանք անիրագործելին, օրինակ, որ չես կարող ոչ մի բան անել, դա հասկանալի է, դա բնական մենաշնորների առկայությունն է, բայց չեմ կարծում, որ մեր բոլոր բնակավարում մենք ունենք այդպես մենաշնորներ, ավելին ասեմ, մենք որ ուսումնասիրում ենք, ակնհայտ է դառնում, որ այս պետական գնումների անունով տորթը գնալով ավելի քիչ սուբյեկտների մեջ է բաշխվում, այսինքն ավելի մանրամասն ենք, հա, տեղի ունենում գնալով համակենտրոնացման աշխանի աճ, այսինքն եթե նախկինում օրինակ շուրջ 200 մասն կամ ընկերություն էին, հա, ձերբերում գնումների 90%-ը իրենց միջև էր բաշխվում, հիմա արդեն շուրջ 168 մասնակից կա, որը որ հսկող, այսինքն որը որ շահում է այս բոլոր տենդերների, յուղոտ տենդերները, բոլոր այդ փոքրը, օրինակ գրիչ 2000 դրամանոց, 2000 դրամի պատվերներ են թող միջև 100,000-ի, այստեղ կա մրցակցություն, այստեղ կարող են նոր սուբյեկտներ ի հայտ գալ, բայց հիմնականում խոշոր խաղ, արդեն իսկ դաշտը ֆիքսված է, բաժանված է, եւ ասեմ, որևէ մենք կերպ պետական քաղաքականության միջոցով չենք փորձում ջարդել այս արհեստական մոնոպոլ ստեղծված գերիշխանությունը, որը որ այս սուբյեկտները հաստատել են արդեն շուկայում, իսկ քանի գնա, իրանք ավելի կարևորապնդեն, եւ նոր խաղացողների համար ըստ էության շուկա ներս մտնելը գնահատվելիս ավելի դժվարն է, այսինքն եստեղ միայն օրենք իրավակի ոչ պատշաճ իրավակի արդման խնդիր եմ տեսնում, որտեղ օրենս դրությունը ելի եմ ասում, եթե դու վերցնում ես լավագույն փորձը եւ հանդիսանում ես ԱՀԿ-ի գնումների համաձայնագրի, պետական գնումների համաձայնագրի անդամ, որը Հայաստան ԱՊՀ-ի միակ երկիրն է Հայաստանը, նշանակում օրենս դրությունը վերցրել ես կոպիտացած արտատպել ես, բայց ինստիտուտները դու չես ստեղծել, ուրեմն դա շատ սխալ է, կամ դու պետք որտեղ պետք է առաջին ինստիտուտները ստեղծես, նոր օրենքը արտատպես, դա ռացիոնալ տարբերակն է, բայց գոնե եթե հիմա այս սխալը արել են, գոնե փորձենք ինստիտուտները զարգացնել, իսկ այդ առումով էլ իրավական իրարկումը շատ կարևոր է, որը չի նկատվում հիմա։ Արտակառավարսարակ բանակցային ընթացակարգով իրականացվող գնումներում ինչպիսի խնդիրներ եք հայտնաբերել, որովհետև կան բանակցային ընթացակարգով կնքված պայմանագրեր, որտեղ կատարողները մի քանիսն են, բայց
Գնումների այդ շեմերի տարբերությունը այնքան մեծ է, որ ակնհայտ զգացվում է, որ կամ պայմանավորվածության արդյունք է, կամ այստեղ կուլիսային այլ հարաբերություններ են։ Ինչ եք դուք հայտնաբերել։ Ասեմ, որ մեր 2014-ին, քանի որ գիտական տեսանկյունից մի փոքր խնդրահարույց էր, որտեղ նման կարգի վերլուծումը սովորաբար ճիշտ է տարեկան կտրվածքով, հիմա մենք նոր հաշվետվություն ենք էլի պատրաստում, որը կլինի արդեն այդի, բայց 2011-13-ի վրա, քանի որ ինքը ավելի երկար ժամկետ էր, այստեղ կասեմ, մենք իհարկե փորձենք նաև նայել օրինակ ոնց է ինչքան է լինում խզվածությունը, օրինակ այն դեպքում, երբ որ ցածրկին առաջարկող սուբյեկտը առաջարկել է մի բան ու ինքը աղթող չի դարձել, դարձել է ինչ-որ մի այլ սուբյեկտ, հա, ինչքան է այդ նրանց առաջարկների նաև միջև տարբերությունը, ինչի փորձեմ բացատրեմ, եթե ես օրինակ հասարակ օրինակի վրա բերեմ, գրիչի մրցույթ եմ անում, գրիչի համար մեկը տալիս է 5000, մեկը տալիս է 100000, նշանակում է ինչ ձևի գրիչ է ինձ պետք, չեմ բացատրեմ մարդկանց, չի, որտեվ ռացիոնալ չի լինի, որ մեկը 5000 տա, մեկը 100000 տա, պարզա, որ ստեղ ինչ-որ խնդիր կա, այսինքն սա առաջի խնդիրը, որ մենք ակնհայտ տեսնենք, սա տեխնիկական բնութագրիչների ոչ հիմ բավարար պարզությունն է մասնակիցների համար։ Երկրորդ խնդիրը, որ մենք դուք նաև նշեցիք, ասում եք, որ բանակցային ընթացակարգերի մեջ ինչ խնդիր կա, ստեղ իհարկե կա նաև հակամենաշնորհային համաձայնություններ, որի մասին այդ տնտեսական մրցակցությունն էլ ինչ-որ առումով բարձրացնել էր Երևանի քաղաքապետարանի մրցույթներում, ի դեպ ես այն ժամանակ էլ էի ասում, որ ինձ թվում է դա ինչ-որ շոուի մի ինչ-որ բան է, ոնց որ դեռ որտեղ արդյունք չի տեսա, այո, որտեղ ես չտեսա, դրանից հետո մենք հանրությունը ամեն դեպքում չեղավ, լավ բարձրացնեցիք, ինչ եղավ դրանից հետո, ավելին ասեմ, հիմա շատ վատ միտում է նկատվում նաև, որ օրինակ ճիշտ է, մի կողմից վատ միտումը հետևյալում է կայանում, որ այս սուբյեկտիվիզմի տարերը խտրական մոտեցումներով շատ ավելի մասնակիցների, այսպես ասած, կողմից բարձրաձայնելու մասերն, խնդիրները բարձրաձայնելը եւս ինչ որ առումով մասնակիցները կարծես թե քաշվում են այս խնդիրները, երբ որ խոսափող կան, նրանք երբեք չեն բարձրաձայն, բայց կուլիսների ետևում ասում են, եւ պատճառը վախնա, որ իրենք կարող են չշայել, ինչը արդար մրցակցային ձեռբերումների պարագայում եւ մատակարարումների ժամանակ հասկանալի է, որ այսպես խնդիրներ եւս չպետք լինեին էլի։ Արդյոք ձեր ուսումնասիրություններով հատկապես պետական ո՞ր գերատեսչություններում են այդ խնդիրները ավելի սուր արտահայտված։ Ասեմ, մենք փորձում ենք, հիմա էլ ենք մտածում ենք այդ ուղղությամբ անել այնպես, որ օրինակ գնահատենք պատվիրատուները, որն ամենա կոպիտ ասած ժանգոտ բալանի ստանալու ենթակա պատվիրատուն, եւ որն ավելի թափանցիկ աշխատող, անկեղծ ասեմ, դա մենք հասկացանք, որ ընդհանրապես անիմաստ գործ է, որովհետև բոլոր պատվիրատուներն են նույն կարգի, նույն իրավիճակն է դիտում, փորձեմ, որպեսզի ավելի պարզ լինի, օրենքով, եթե մենք նայենք իհարկե տեղեկատվության հետ կապված, այսինքն կայքի տեղեկատվությունը տրամադրվող պահանջներին, այսինքն ինչ տեղեկատվություն պետք է լինի, այդտեղ գնումների մասին տեղեկատվությունը եւս պարտադիր պայման է, կառավարության որոշում կա։ Հիմա եթե մենք ուսումնասիրում ենք, չկա մի պատվիրատու, որի կայքում իր կատարած գնումների տարեկան հաշվետվություն լինի, այսինքն ինքը ինչքան գնումներ արել, ումից, ոնց եւ այլն, չկա, եթե չկա, իսկ ինչ է ի դեպ, ասեմ, իհարկե օրենքով պարտադրի է գնումների տարեկան հաշվետվությունը, բայց այս իմաստով իրանք պետքա նաեւ դնեն որոշակի տեղեկատվություն տան, ավելին ասեմ, մի շարք մարմիններ կա, օրինակ Կենտրոնական բանկ եւ այլն եւ այլն, որոնք ընդհանրապես ճիշտ օրենքի ոչ գործառնական ծախսերի մասով ըստեյության իրանց խորհուրդն է իրավասում արվում, բայց ստեղ էլի տարբերություններ չկա, այսինքն չի կարելի առանձնացնել մի մարմին, որը հնարավորինս ավելի թափանցիկ է, բայց մի հատ վերապահում պետք է անեմ, ստեղ իհարկե հաջորդ կարևոր գործոնն է նաև քանակը, օրինակ երբ որ մենք հասարակ բան ասեմ, բողոքների միտումներն ենք ուսումնասիրում, ում դեմ են բողոքում ավելի շատ, դա պաշտպանության նախարարությունը խոշորագույն սուբյեկտն է, ում դեմ բողոքում են եւ ում դեմ հաճախակի ճիշտ են բողոքում, այսինքն պաշտպանության նախարարությունը խախտում է մասնակիցների շահերը, բայց մի մեծ բայց կա, չպետք է մոռանալ, որ պաշտպանության նախարարությունը նաեւ այն եզակի սուբյեկտներից է, որը ավելի շատ անում է էլեկտրոնային մրցույթներ, այսինքն ինքը արդեն իսկ կարծես թե տեղափոխվել այն պորտալ միջտեղ մյուսները չէ, եւ երկրորդը, որ ինքը ավելի մեծ թվով տենդերներ է անում, այսինքն ստեղ էլի խնդրահարույց հարցեր կա,
բայց մի ոնց հստակ կարելի ասել, որ քանի որ խնդիրը համակարգային է, չկա մի չեմպիոն նախարարություն, որ այդ համակարգայինից ավելի լավ, այսպես ասած, դրսևորի։ Այսինքն վիճակը այդքան տխուր է։ Հա, միանշանակ։ Լավ, ինչ համակարգային լուծումներ եք առաջարկում, որպեսզի այդ գնման ամբողջ գործընթացը, հատկապես այդ բյուջեից գնումները ավելի թափանցիկ լինեն, ավելի ոչ կասկածելի։ Ասեմ, այդ հարցին ես մի անգամ պետական պաշտոնյաներին եմ պատասխանել, հետևյալ կարգի եմ, երբ որ իրանք ասում են ինչ անենք, ես ասում եմ բոլոր տեղեկատվությունը դարձեք առցանց, այսինքն երբ որ իրանք հնարավորություն են ձեռնել այդ իմ ասած բոլոր տեղեկատվությունը պաշտաճորեն դնեն տեղեկացնեն կայքում, եւ ամենակարևորը նաեւ դրանց հետևի բարձրաձայնած հիմնախնդիրներ լուծումների տալու, ոչ թե իմիտացիալ իրապես լուծումներ, ես վստահ եմ, որ մենք մի քայլ ավելի առաջ կգնանք։ Հիմա, երբ որ մենք ուզում ենք օրինակ հիմիկվա ներկա իր ոչ կյանքից կտրված օրինակ բերենք, հա, հիմա Հայաստանը ցավոք սրտի Եվրասիական տնտեսական միության անդամ երկիր է։ Հիմա նայեք, Եվրասիական տնտեսական անդամ միությունը, ես նայում եմ գնումները, օրինակ Բելարուս, Ռուսաստան, Ղազախստան, ապրանքներ կա, որ մի քանի անգամ իրենք ավելի էժան է իրենց պետական գնումների համակարգը ձեռբերում, քան մենք։ Մենք ինչ նա խանգարում, որ մի միասնական պորտալ լինի, որով հնարավորություն լինի ոչ միայն օրինակ բենզինը գնես ֆլեշից կամ չգիտեմ այլ մատակարից, այլ միանգամից գնես այն ֆիրմայից, որը որ օրինակ Ռուսաստանի տենդերներին է մասնակցում, հա, որևէ կարգի խնդիր չկա, այսինքն այս մի ուղղություն, որը որ դու փորձես նաև մրցակցություն բերես, իհարկե սա իմ կարծիքով նաև հայ արտադրողներին, հայ գործարներին էլ օգտակար, որպեսզի նրանք էլ եթե իրոք ունեն ինչ-որ մի բան վաճառելու, բացի կոնյակ, այստեղ էլ կարող են այսպես ասած նորանոր շուկաներ գրավել, հա, եւ երկրորդը ամենակարևոր բանը իմ կարծիքով դա պատժելիությունն է, եթե չկա պատժելիություն, չկա նաև որևէ կարգի բարեփոխում, իսկ մեր ներկա օրենքը ցավոք ինքը ոչ թե չի պատճում, ինքը օրենքում այնքան հնարավորություններ կան, ինքը հավասարակշռված չէ, այսինքն եթե որ նայենք մասնակից պատվիրատու, օրենքը ավելի շատ պատվիրատուին մի շարք հնարավորություններ է տալի, որ ինքը իր դագանակը ձեռքին, որ մասնակիցը որ հանգարց հանդգնի, այսպես ասած անցանկալի հաղթող լինի, ինքը միշտ կարող է պատժել, իսկ հակառակը չկա, որ հիմնավոր եմ, հա, նայեք, երբ որ մասնակիցը մի թերացում ունի, սև ցուցակ կարող են իրանք գցել, ինչը նորմալ է, համահունչ է բոլոր այսպես ասած երկրների փորձին, հիմա նայեք բողոքարկումներն ենք նայում, շուրջ 50% դեպքերում մասնակիցները ճիշտ են, այսինքն մասնակիցների բողոքը բավարարել է բողոքարկման խորհրդի կողմից, եթե ես պատվիրատուները, որ ընդհուպ միջև դեպքեր կան, որ նույն նմանատիպ, այսպես ասած, սխալներ կամ թերացումներ են, այդ բայց պատվիրատուն է, որ ես մարդու շահերը ոտնահարում, որևէ կարգի պատասխանատվություն պետ, իհարկե այնտեղ հասկանալի է, որ դատական կարգով կարող է հետագայում, բայց պետությունը ինքը որևէ մեխանիզմ չունի, որ այս մարդկանց ավելի պատճի, այսինքն իրեն որակ հավասարակշռության խնդիր կա։ Այո, օրինակ գնումների նույն մասնակիցներին, որոնք որ որակավորում են անցնում ինչ-որ տրեյնինգների են իրենց կողմից մասնակցումը, չէ՞ պետք է ազդեցություն ունենա, չէ՞, որ ինքը ճիշտ ձևով չի այստեղ արել, կամ տրեյնինգներ չեն եղել, կամ դրանց որակը, կամ էլ նշանակում է, որ մենք այս մեր համաձայնության ներքո է եղել, որ այս խնդիրը սենց է եղել։ Արտակ վերջին հարցս եւ ավարտենք զրույցը։ Հիմնականում ձեր ուսումնասիրություններով ինչ որ հստակություն ու մտել է Երևանի եւ մարզերի գնումներին, ինչ տարբերություն կա, թե բոլոր տեղերում խաղի նույն կանոններն են։ Ասեմ, երբ որ էլի 2011-13 եւ նաեւ 14-ն էլ նույնն է, մենք պետք է ասենք, որ խոշորագույն հիմնականում մեկ անձ ընդհացակարգ իրականացնում, ու Երևան ասելով մենք Երևանի քաղաքապետարանը տարածքային նկատի ունեմ, մարզպետարանները դրանք խոշորագույն մեկ անձ հիմնական մեկ անձ իրականացնողներն են, անկեղծ ասեմ, մենք ժամանակին որ դուք էլ համայնքային գնում բարը օգտագործեցիք, ու մենք էլ ենք ուզում համայնքային գնում բարը սկսենք օգտագործել, բայց հետո հասկացանք, որ համայնքներում վիճակը շատ ավելի կատաստրոֆիկ է, քան պետական գնումների համակարգում, ասեմ ավելին, վիճակը շատ ավելի կատաստրոֆիկ է նույն էս այսպես ասած հետ եւ այլն, հա, հանրային մարմիններում, օրինքի հիմա ներկայումս հանրային մարմինն է, հա, մի հասարակ բան կասեմ, որը ի ցույց կդնի, հանրային մարմիններից միայն հետն է, որ 2000 չնայած օրենքով ինքը պարտավոր է հաշվետվություն տալ, միայն 2 տարի 13-14-ին հաշվետվություն տվել, այն մի թիվ,
մենակ թիվ, ասելա ես այսքան գնումներ եմ անում։ Մնացած բոլորին հանրային կազմակերպությունները Տրանսգազն ու հրաշճեքը էլի մասնակի, որ ասել են հաշվետվությունը գնումների աջակցման կենտրոնն էլ ասում, ինքը ընդհանրապես այնպես բանա տվել, որ չենք էլ կարող ասել, էլի թիվն էլ չեն կարողանում ասել, հրաշճեք չի տվել Տրանսգազ եւ հայկական էլեկտրական ցանցերը, այս երկու մարմինն են տվել։ Մենք ունենք շուրջ 8 հանրային կազմակերպություններ, իհարկե, որոնք որ իրենց կարգերը տեղադրել են կայքում, այսինքն ենթադրվում է, որ հաջորդ փուլը նաև հաշվետվություններ է կտան, բայց ընդհանրապես երկուսը եւ պետությունը որևէ քայլ, որևէ բան չի անում, որ այդ կազմակերպությունը ստիպի, այսինքն մենք պետք է նշենք, որ այս վիճակը հենց որ մենք խոսում ենք նախ սա համակարգային այս խնդիրները, բայց հենց սա լավ է պետական գնումներում, ինչքան մենք պետական գնումների բազան մեծացնենք, այդ ձեր ասած հանրային գնումներ տերմինը սկսանք օգտագործել, ավելի կատաստրոֆիկ կլինի վիճակը։ Եղավ, շնորհակալություն զրույցի համար, ճշտություն։